It is orange. In the future, no one will be tied down. Opérateur dans une trentaine de pays, mais on est présent par Orange Business Services dans 220 géographies, c'est-à-dire pratiquement tous les pays et tous les territoires du monde ont au moins un représentant d'Orange quelque part. Ես գիտեմ, թե որքան մեծ է հետաքրքրությունը Orange-ի առաջարկների նկատմամբ, այս պատճառով փորձեմ լինել հակիրճ, բայց նաև ամփոփ։ Orange-ը Հայաստանի շուկայում, ինչպես արդեն Բրունոն նկարագրեց, հիմնականում պիտի առաջարկի պարզ և հարմարավետ, հարմար, ուրեմն ապրանքներ և ծառայություններ։ Դա մեր կարգախոսն է, դա մեր ուղին է։ Հայաստանի շուկայում մենք ներկայացնելու ենք 4 հիմնական ծառայություն։ Առաջինը դա տրադիցիոն կանխավճարային ծառայությունն է, որը մենք անվանել ենք «Խոսենք», պարզապես «Խոսենք», այդքան պարզ։ Երկրորդ ծառայությունը լինելու է ամսական բաժանորդագրության ծառայությունը, որը կոչվում է «Ամեն ամիս»։ Orange Business, որը որ լինելու է մեր ծառայությունը ուղղված բիզնես սեկտորին և գործարար շրջանակներին, և իհարկե Orange Internet, որը գերարագ ինտերնետ կմատուցի բոլորին։ Կանխավճարային ծառայության մասին։ Մենք փորձել ենք շուկայում մեր կանխավճարային ծառայությունը ներկայացնել որպես մեկ ամբողջական փաթեթ, մեկ ամբողջական երևույթ, որը բաղկացած է 4 հավասարազոր տարիֆային պլաններից։ Յուրաքանչյուր տարիֆային պլան ունի կոնկրետ հետաքրքրությունների տեր մարդկանց կամ կոնկրետ կենսակերպով մարդկանց ուղղված արժեքավոր կողմեր։ Ինչպես տեսնում եք, այդ բոլոր 4 տարիֆ պլաններում լինելու է հատուկ սակագին, հատուկ սակագներ, որը սովորաբար կազմում է մեզ մոտ 5 դրամ րոպե։ Մենք նաև նախատեսել ենք հատուկ հեռախոս, որը կոչվում է հոգատար հեռախոս, հատուկ կարիքներ ունեցող մարդկանց համար կամ ծերերի համար, որը հնարավորություն է տալիս մեկ կոճակի սեղմումով, ուրեմն, զանգ կատարել հարազատներին, և կարող եք նաև կարող եք արդեն իսկ ազդարարել, որ նոյեմբերի 10-ից ահա այս բոլոր հեռախոսները հնարավոր կլինի ձեռք բերել զգալի զեղչերով, ամեն ամիս, ուրեմն, ծառայության բաժանորդագրության հետ մեկտեղ, որը, ինչպես ես ասեցի, արդեն շատ նոր, ուրեմն, երևույթ է մեր շուկայում։ Եվ իհարկե կարևոր նորություններից մեկը, գիտենք, որ կա այդ սպասումը մեր հանրության մեջ, մենք կարող ենք այսօր արդեն իսկ վստահորեն ազդարարել, որ Orange-ը իր համաշխարհային գործընկերության շնորհիվ Հայաստան է բերում և Հայաստանում կներկայացնի շատ շուտով iPhone-ը, հանրահայտ iPhone-ը, և կարծում եմ, հավելյալ նկարագրություն անհրաժեշտ չէ, որովհետև բոլորս էլ գիտենք, թե որքան կարևոր է մեր երկրում նույնպես ունենալ այս կարևոր բրենդը։ Եվ վերջապես ես կցանկանայի ձեզ տեղեկացնել մեր, ուրեմն, առաջին նվերի մասին։ Այսօրվանից սկսած մեր բոլոր բաժանորդները, առաջին բաժանորդները կստանան մեր կողմից հատուկ նվերներ։ Շարժական կապի բաժանորդները կստանան, ուրեմն, առաջին բարևի հնարավորություն, դա նշանակում է մինչև դեկտեմբերի 31-ը ամեն օր առաջին զանգի առաջին րոպեն անվճար կլինի ցանկացած ուղղությամբ, թե Հայաստանի ներսում և թե արտասահմանում։ Ուրեմն, և իհարկե 300 անվճար րոպե Հայաստանում Orange-ի ցանցում զանգահարելու համար։ Սա կստանան բոլոր անխտիր մեր բաժանորդները մինչև դեկտեմբերի 15-ը ընկած ժամանակահատվածում։